ձեզ եղբայրներ, քույրեր, Տերը օրհնի բոլորիդ։ Ուրեմն ես անցած անգամ ինչ որ խոսել էի, հիշում եք դուք, առաջի Հովանու թղթից եմ խոսացել, առաջի գլուխներ 5-ից, ուրեմն 10 համարը, հետո ուրեմն թվոս 19-րդ գլուխը կարդացինք։ Այսօր մի քիչ պիտի կարդամ, բայց հետաքրքիր բաներ ձեզ պիտի ասեմ, հետաքրքիր բաներ պիտի խոսամ, ինչպես որ ձեզ թող ձանձրություն չլինի։ Ուրեմն առաջի Հովանու թղթի մեջ ինչ ասեց, առաքյալը ասեց, որ եթե ասենք, թե մեղմը չգործեցինք, չէ՞, եթե ասենք, թե մենք մեղմը չունենք, ինքներս մեզ են խապում ու մեր մեջ ճշմարտություն չկա, եթե խոստովանենք մեղկերնից, հավատարիմ արդարին, որ մեր մեղկերին թողություն տա և մեզ ամեն անիրավությունից սրբի, եթե ասենք, թե մեղմը չգործեցինք, ստախոս կցուցնենք Զանիկա ու անորոշ կը մեր մեջ չի։ Ուրեմն տեսնում ենք, որ բոլոր մարդիկ մեղավոր են, հավատացյալներն էլ են մեղավոր, հավատացյալներն էլ են սխալվում, որտեղ մեղքը մեր մեջ է, մեղանչական բնություն ունենք, անհավատներ երբեմն մեզի բան ամ, չի ասում, ով հավատացյալ, տեսար, մեղք գործես, տեսար, այդ սատանան այդպես գայթակղություններ է սարքում և բանսարկություններ, որ հավատացյալներից լավ է, որ մեղք չգործենք, բայց անհնարին է, որտեղ մեղքը մեր մեջ է, մեր կյանքն է, մանավանդ այս մեղավոր աշխարհի մեջ անհնարին է կատարյալ, և կատարյալ մեկն էլ չկա, չի էլ եղել, մեկ անձ ա եղել, որ կատարյալ ա եղել, անմեղ ա եղել, դա Հիսուս Քրիստոս ինքն ա եղել, ուրիշ մեկը չկա, բայց կա վարդապետությունն է, որ ասում մենք այլևս խաչի վրա մեր հին բնությունը մեռավ, մենք այլևս մեղք չենք գործում, կամ մեղք չունենք մենք, մենք այդպես չենք ընդունում, և տեսնում ենք, որ քանի մենք կենդանի ենք, քանի մենք կենդանի ենք, մեղքը մեր մեջ է, այն ժամանակ է, որ մենք փոխվենք, հափշտակություն լինի, մեր հին բնությունից կազատվենք, և մեղքի ներկայությունը մեր մեջ այլևս գոյություն չի ունենա, և իրեն պիտի տեսնենք, իրեն նման պիտի լինենք, ինչպես որ ինքն է, բայց քանի որ հիմա ապրում ենք, մեղքի հետ պայքարի մեջ ենք, հին մարդ, նոր մարդու հետ երկու բնությունների մեջ պայքար կա, աշխատում ենք մեղք չգործենք, բայց տեսնում ենք, որ չի եղնում։ Հիմա ինչ եղավ, Աստված, եթե մենք նայենք թվոս 19-րդ գլուխը, կարմիր երինջի մասին է, այդ զոհի մասին է, այս զոհը այնքան գեղեցիկ զոհ է ու տարբեր է մնացած բոլոր զոհերից, որ ավետարանի մեջ պատվիրված անելու, ասենք գառնուկները, ուլերը, տատրակ աղավնի և տարբեր, այս զոհը շատ տարբեր մի զոհ ա եղել, շատ, և այս զոհի մեջ ինքան խորհուրդներ կա, որ համապատասխանում է Եբրայացիս 9-րդ, 10-րդ գլխի և այստեղ առաքյալի ասած խոսքերի մեջ, և ես ուզում եմ այսպես մի քիչ կարողա սերտողությամբ էս լինի, մի քիչ կարողա սերտողությամբ էս լինի, բայց չեմ ուզնա ձեզ շատ ձանձրացնեմ, եկեք գնանք թվոս 19-րդ գլուխը, և լավ կլինի, որ գրեք, եթե կարող եք գրել, գրեք այն համարները կամ խորհուրդները, որ գրված է, որպեսզի ձեզ համար հետո հեշտ լինի, ուրեմն հասկանալը։ Ուրեմն ասում է, որ Տերը խոսեցավ Մովսեսին ու Ահարոնին ասելով, այս է օրենքի որոշումը, որ Տերը պատվիրեց ասելով, ասե Իսրայելի որդիներին, որ քեզի անարատ ու անբիծ կարմիր երինջ մը բերեն, որում վրա լուծ դրված չի եղել, որում վրա լուծ չի եղել, գիտեք, եզները լուծի համար է, չէ, կապում էին և հող էին վարում, բեր էին տանում, բան, ուրեմն լուծ էին դնում վրեն, լուծ կար, բայց պետք է բերես մեկը կարմիր երինջ, ինքը որ դերելը, այսինքը ոչ ձակ հա, ոչ էլ մեծացած է, որի վրա հելը լուծ, այսինքը բեր չի դրվել այդ կենդանու վրա, որ ինքը քաշի, լուծ չի դրվել,
ինձ բերեք կարմիր երինջ, որի վրա լույս չի դրվել, բայց ինքը այդ կարմիր երինջը ամբից ու անարատ պիտի լինի, այսինքն թոփալ չի կարող լինել, կույս չի կարող լինել, վերքեր չի կարող ունենա, այսինքն մարմնի վրա հետք մետք բան պիտի չունենա, ինքը անարատ պիտի լինա, եւ այդ կարմիր երինջը ամբողջ տարվա մեջ փնտրում էին իրանք, որ գտնում էին, հատուկ պահում էին այդ երինջին այդ տարեկան մեկ անգամ զոհի համար, որ պետք է զոհեին իրան, այդ կարմիր երինջը, խնամում էին իրեն եւ լավ նայում էին, որպեսզի այդ զոհի օրվան հասցնեն։ Եվ Աստված ասեց, պետք է ամբից անարատ եւ լուծի տակ չլինի այդ կարմիր երինջը։ Կարմիր երինջը ինքը Տեր Հիսուս Քրիստոսին է խորհրդանշում։ Ինքը Տեր Հիսուս Քրիստոսն է, որովհետև Տեր Հիսուս Քրիստոսն է, որ ամբից էր, անարատ էր, ու վրեն էր լույս չկար, ընդհակառակը, ասեց, ձեր լույսը տվեք ինձ ու իմ լույսը վերցրեք, ձեր լույսը ծանր է, տանելու չի, իմ լույսը թե քաղցր է ու թեթև է, եւ լույսն ինչ էր, օրենքն էր, օրենքն էր, որ լույսի տակ էին մտել, եւ այդ օրենքը պահելու համար մեղքի այդ եկա, բայց Քրիստոս, որ մեղք չուներ, ինքը օրենքի տակ մտավ, Հիսուս ինքը օրենքը պահեց, որտեղ օրենքը տվող ինքն էր, օրենքի վարդապետ ինքն էր, ինքը օրենքը պահեց, բայց օրենքի լույսի տակ Հիսուս չմտավ, եւ ինչպես Գաղատացից 5-րդ գլուխ առաջի համարի մեջ է գրված, եթե մենք կարդանք, Պողոս Առաքյալն է ասում Գաղատացիներին, ասում է, որ տեսեք, շատ հետաքրքիր է, ամուր կեցեք այն ազատությունովը, որ Քրիստոս մեզ ազատեց, ու նորեն ծառայության լույսի տակ մի մտեք, այսինքն մի հետ գնացեք լույսի մեղքի տակ մտնելու, ծառայության լույսի տակ մի մտեք։ Եսայ 63-րդ գլուխն է, Եսայի մարգարեության 63-ն է, եթե մենք կարդանք Եսայի 63-ը, 1-ից 6 համարի մեջ է գրված Եսայ, եւ այսպես է գրված, նայեք ինչ հետաքրքիր է, ասում է, ով է ասիկա, որ գգա Եդոմեն, կարմրագույն զգեստներով Բոսրայեն, որ փառավոր հանդերձով զարդարված է եւ իշ շատ զորությունով պանցալով կքայլի, ես եմ, որ արդարությամբ կխոսեմ ու փրկելու կարողություն ունեմ, ինչու համար քու հանդերձները կարմիր են, ինչ պետք է լներ, ինքը այդ երինջը կարմիր երինջ պետք է լներ, չէ, կարմիր եմ ասում է, ու քո զգեստները հնձանի մեջ կողքրտողին հակուստին պես են, հնձանի մեջ միայն ես կողեցի, ասում է, եւ ժողովուրդներ ինձ հետ մարդ չկար, զանոնքի բարկությունով կողեցի եւ իմ սրտմտությունով զանոնք ճմլեցի, անոնց այրուն իմ զգեստներից վրա ցատկեց, նրանց այրունն է, որ ինձ կարմրացրեց, կարմրեցի, ասում է, եւ բոլոր հանդերձներս ներկեցի, ուրեմն կարմիր երինջն էր դա, եւ անարատ ու ամբիծը Եսայի մարգարեն է գրում նորից 53:9-ը, ասում է, ամբիծ ու անարատ գառնուկի պես մորթվելու տարվող ոչխարի պես ծեփեցավ, ամբիծ ու անարատ էր, չկարողացան Հիսուսի վրա մեղք գտնել, եւ Հիսուս Իսրայելի ժողովրդին ասեց, ով կարող է ինձ մեղքի համար հանդիմանել, մեկը չկարողացավ հանդիմանել, եւ Հիսուսին փորձեցին, ինչպես կարմիր երինջն են ստուգում փորձում, շատ փորձեցին Հիսուսին ու բան չկարողացան գտնել վրեն եւ թողեցին, Սատանան էլ ինքն էլ փորձեց, Հիսուս գնաց անապատ 40 օր ծոն պայլուց հետո փորձվեց Սատանայից, Սատանան տարբեր ձևերով փորձեց ու չկարողացավ հաղթել, Հիսուս հաղթական դուրս եկավ անապատից, ամբից եւ անարատ էր։ Պետրոսն էլ է գրում, մեր եղբայրը Պետրոսը, առաջին Պետրոսն է, երկրորդ գլուխն է, 21-22 համարի մեջ է ասում Պետրոս Առաքյալը, հետաքրքիր է ասում, ասում է, որ Առաքյալը կարդամ ձեզի, ասում է, քանզի դուք այս բանին համար կանչվեցաք, Վասսուզի Քրիստոսը ձեզի համար չարչարվեցավ եւ ձեզ օրինակ թողեց, որպեսզի շավիղներին հետևեք, անմեղ չգործեց ու իր բենի մեջ նենգություն չգտնվեցավ, ամբիզ եւ անարատ էր, պատկերացնում եք, Հիսուս մեկին չի ասել, քո հերը անից եմ, այդ մի բան էլ չի ասել, ինչ ամբիծ անարատ այլ է Հիսուս, ինչ ամբիծ է, ինչ կատարյալ է եղել Հիսուս, ինչ սքանչելի է եղել Հիսուս, իսկապես էլ եւ որ մենք նայում ենք մեր մեղքերի, մեր խոսակցությանը, բան եւ այլը, մեր ապրելուն գերին ենք մտնում, մենք Աստծո մոտ հայտարակ ենք եղնում, բայց հասկանում ենք, որ մենք մեղավոր բրություն ունենք։
Այստեղ հարցը սա է, որ Հիսուսի մերներուց հետո Հիսուս հարություն առավ, հարությունից հետո ինքը համբարձվավ ու զորության աջ կողմը նստեց որպես սրբարանի պաշտոնյա։ Բայց այդ պաշտոնի մեջ ինչ է անում Հիսուսը, շատ-շատեր գաղափարել չունեն։ Օրինակյալ նրանք, որ ասում են, մենք մեղ չենք գործում, Հիսուսի այնտեղ գնալ իրանցի համար կարևոր չի, բայց մեզ համար շատ կարևոր է, որտեղ ինքը մեզ համար որպես մեզ քահանապետ, ինքը բարեխոսում է, միջնորդություն է անում մեզ համար եւ մեր մեղքերին խավություն է տալիս։ Ուրեմն Հիսուսի կատարած գործը անցյալը, ներկան եւ ապագան, ինչ որ մենք պետք է անենք, ամբողջությամբ մեր մեղքեր, որ դերելը վաղն է չեն գործե, մի շաբաթ հետո չգիտենք ինչա գարում մեր գլուխը, իր արյունով մեզի խավություն արեց։ Այս կարմիր երինջի բուն նպատակը Իսրայելի ժողովրդի հետագա մեղքերի համար էր։ Եվ սա ցույց է տալիս, որ Աստծո կատարած գործը կատարյալ է, ոչ կիսատ է։ Աստված չի ասում, ես քեզ փրկեցի, բայց քանի որ չկարողացար փրկության մեջ մնաց, մեղք գործեցի, քեզ մերժում եմ, տես բան գոյություն չունի։ Ում որ Աստված կանչեց, կանչեց, ում որ փրկեց, փրկված է։ Աստծո գործը կատարյալ է, կատարյալ է։ Հիմա կխոսանք դրա մասին։ Ուրեմն տեսանք, որ այդպես ասես, երրորդ համարը ասում է, եւ Եղիազար քահանային պետք է տակ Զանիկա այդ կարմիր երինջը, որպեսզի Զանիկա բանակեն դուրս հանե ու արչեւը մորթե Զանիկա։ Ուրեմն քահանապետը այդ տարվա քահանապետն է, Եղիազար քահանապետին պետք է տային կարմիր երինջը, չէ՞, որպեսզի Զանիկա բանակեն դուրս հանի ու մորթի Զանիկա իր արչեւը։ Իր արչեւը, այսինքն Աստծո արչեւ։ Աստծո արչեւ պետք է մորթվեր։ Հիմա բանակից դուրս գալը, երբ որ ասում է բանակից դուրս եկավ, Հիսուս Քրիստոսը ինքը Երուսաղեմից դուրս, բանակեն դուրս խաչվեցավ։ Երուսաղեմից դուրս եկավ։ Եբրայացի թղթի մեջ երկու տեղ շատ լավ գրված է, 7-րդ գլուխն է 26 համարը, եւ գրված է 13-ի 11-ի մեջ, 7-ի 26-ի մեջ ասում է, որ Պողոս հարարքյալը ասում է, տեսեք, Վասսզի մեզի ճիշտ այսպիսի քահանապետ մեկը վայել է, Սուրբ, անմեղ, անարատ, մեղավորներից զատված ու երկինքը վեր բարձրացած։ Մեղավորներից զատված, այսինքն բանակից դուրս։ 13-ի մեջ է գրված, կարդամ ձեզ, 13-րդ գլուխնա, ասում է, որ Պողոս հարար, քանզի այս անասունները, որոնց արյունը Սուրբ տեղը կտարվեր մեղքի համար, քահանապետի ձեռքով անոս մարմինները բանակեն դուրս կայրվեին կենդանիներինը, ուստի Հիսուս ար իր արյունով ժողովուրդը սրբելու համար դռնեն դուրս չարչարվեցավ։ Ուրեմն եկեք իրեն ելնենք, բանակեն դուրս մեր վրա առնելով անոր նախատինքը։ Ուրեմն Հիսուս բանակից դուրս գնաց, կարմիր երինջը բանակեն դուրս տարան եւ իր արչեւ մորթեցին։ Հետո ասում է, որ 5 համարը, 4 համարը, եւ Եղազար քահանան իր մատովը անոր արյունը թող առնե ու դեպի վկայության խորանի արխիվին կողմը 7 անգամ անոր արյունը սրսկե։ Ուրեմն քանի որ մորթվեց, արյունը պետք է վերցներ եւ թեքվեր դեպի խորանը, եւ 7 անգամ այդ արյունը իր մատովը պետքա սրսկեր, պետքա սրսկեր։ Յոթը թիվը շատ հետաքրքիր թիվ է, մի քանի բան ասեմ ձեզ։ Եբրայերենով գրված է Սեբա։ Սեբա 7-ը նշանակում։ Ինքը նշանակում է ամբողջ թիվ։ Իր իմաստը այնպես է, որ այդ թվի վրա դու մի բան չես կարող ավելացնել, բայց այդ թիվը կարող ես գումարել։ Ասենք 7-ին գումարած 7, 7-ին գումարած 70, 7-ին գումարած 700 եւ 7-ի վրա, 7-ը ինքը ամբողջացած թիվ է, complete թիվ է, ավարտված թիվ է նշանակում։ Ավարտված թիվ է։ Եվ ամսվա մեջ շաբաթվա 7-ը 7 օրն է նշանակում, 7 օր ունենք մենք, եւ ծննդոց գրքի մեջ ինչ եղավ, եթե մենք կարդանք ծննդոցը,
կարդանք ասենք երկրորդ գլուխը, երկրորդ գլխի մեջ է գրված, տեսեք ինչ է ասում, ասում է ամբողջացավ երկինքն ու երկիրը եւ անոնց բոլոր զարդարանքները եւ Աստված իր բոլոր գործերից 7-րդ օրը լմնացավ ու 7-րդ օրը հանգստացավ իր բոլոր գործերից Աստված։ Աստված 7-րդ օրը լրացրեց, ուրեմն ինչ արելում ամբողջացավ 7-րդ օրը ու հանգստացավ Աստված 7-րդ օրը իր բոլոր գործերից։ Ես ձեզ կարդամ 7-րդ գլուխը, 7-րդ գլուխ առաջի համարը։ Տերը ասավ Նոին, դու քո բոլոր տունովը տապանը մտիր, վասնզի այս դարուն մարդկանց մեջ քեզ մի արջևս արդար չտեսա։ Մաքուր անասուններն քեզի 7-նական հատար, 7 հատար արուևեք, իսկ անմաքուր անասուններն 2 հատար արուևեք։ Երկնքի թռչուններն էլ 7-նական հատար արուևեք եւ բոլոր երկրի վրա անոնց սերունդը ողջ պահելու համար։ Վասնզի 7 օրեն յետքը երկրի վրա 40 օր ու 40 գիշեր անձրև պիտի բերեմ։ 3 հատ 7 տեսանք, 7 7 7։ Ինչպես որ նաեւ տեսնում ենք 6-ը, 6-ը մարդու թիվն էր, հետո դարձավ 66, հետո դարձավ 666։ Այսինքն գնալով ապականուսվեց մարդը եւ վերջացավ եւ եղավ մարդու թիվ։ Ինչպես հայտության գրքի մեջ չէ գրած, այն թիվը մարդու թիվ է, հոսը իմաստություն ունեցող միտք, որպեսզի կարողանա հաշվել։ Վասնզի անոր թիվն է 666։ Այստեղ 7 ամբողջ թիվ է, 7 տեսանք, 77, հետո 777 տեսանք։ Պետրոսն եկավ ասեց Տեր Հիսուսին, «Վարդապետ, իմ եղբայրս, եթե իմ դեղ մեղանչի քանի անգամ ներեմ, 7 անգամ»։ Պետրոս ուզեց ասի, որ 2 շաբթի օրվանից միջև Կիրակի 7 օրա, ամեն օր եթե մեղանչի շաբաթվա մեջ ներեմ իրան, Հիսուս ասեց, «Չեմ ասում թե 7, ապա 7 անգամ 70, որ եղավ 490»։ Բայց ինչ է ուզում ասի Հիսուսը, որ ոչ թե 490 անգամ 500-ին էլ պետք չի ներես, Հիսուս ասեց անվերջ պիտի ներես, որովհետև 7-ը պակաս թիվ չի, որ ավելացնենք, ինքը ամբողջ թիվ է, ամբողջ թիվ է, ամբողջ թիվ է։ Հետաքրքիր է, հայերեն այբենարանի մեջ 7-րդ տառը N է, տեսել եք, չէ՞, արաքելական եկեղեցի մեջ N, իսկ ավետարանի մեջ N նշանակում է, որ է եւ որ էր եւ որ պիտի գա։ Շատ հետաքրքիր է։ Ուրեմն այդպես 7 թվի մասին, ուրեմն 7 անգամ սրսկվելը ցույց է տալիս անվերջ, այսինքն unlimited, լիմիտ չկա, ինչքան որ մենք կյանքում ապրում ենք, Հիսուսի արյունը միշտ կենթանի է մեզի սրբելու եւ մաքրելու։ Հիսուսի արյունը երբեք չի սպառվելու, չի կանգնելու, չի դատարելու։ 7-ը ցույց է տալի նաեւ Հիսուսի արյան զորությունը, կարողությունը, որ զորավոր է Աստված, հզոր է։ Ուրեմն 7 անգամ սրսկվել, եւ սրսկվելը ցույց է տալիս, որ ամեն բան արյունով է մաքրվում, առանց արյունի մի բան չի մաքրվում, անհնարի մի բան է, առանց արյունի անսարճև մի բան մաքրվի։ Ուրեմն յետքը ասում է, իր աչքին արջևը թող այրեն երինջը, անոր մորթը ու միսը եւ անոր արյունը աղբով մեկտեղ պետք է այրեն, ասում է։ Ուրեմն ինչ եղավ, կարմիր երինջը ամբողջությամբ պետք է այրվեր, ամբողջությամբ։ Ուրեմն զոհեր կային, որոնք որ եփում էին եւ այդտեղից քահանաները իրենց բաժին էին առնում, բայց այս զոհից ոչ մեկ բաժին պիտի չառնի, այս զոհը Աստծո համար է, Աստծո արչեւ լինելու համար է, եւ ամբողջությամբ պետք է զոհը այրվեր։ Հիսուս ամբողջությամբ իր կյանքը տվեց մեզի, մի բան չմնաց իրան, ոչ մի բան, իր անձի պատարակովը Հիսուս հավիտենապես սրբեց ու կատարյալ արեց բոլոր նրանք, ովքեր իր մոտ հորը կմոտենան։ Ամբողջությամբ Հիսուս նվիրվեց, ամբողջությամբ։ Բայց այդանկ առաջ տեսեք ինչ է գրված, ուրիշ ինչ է գրված, ասում է, որ քահանան թող առնե
Երևնի փայտ զոպա ու կրկնակի կարմիր եւ երինջը այրող կրակի մեջ նետ է։ Հիմա այդ երինջը դրեցին այրվելու, այդ այրվելու հետ մեկտեղ պետք է դնեին երևնափայտ, կրկնակի կարմիր ու զոպայի մշտիկը։ Սրանք էլ պետք է այդ կարմիր երինջի հետ այրվեն։ Այրվեն։ Կրկնակի կարմիրը Եսայ 1:18-ի մեջ է գրված, մեր մեղքերը նա խորհրդանշում։ Կրկնակի կարմիրը։ Երևնափայտը 3-րդ թագավորա 4-րդ գլուխ 12-16 համարի մեջ աշխարհի մարդիկ են խորհրդանշում։ Ժողովուրդը, մարդիկ, այդպես է Սողոմոնը մարգարի անում։ Երևնափայտը։ Բայց նաև եղբայրներ, քույրեր, այն խաչը, որ Հիսուս իր ուսերի վրա տարավ, երևնափայտ էր։ Այն փայտը, որի վրա Հիսուսին խաչեցին, ուրիշ փայտ չէր կարա լիներ։ Դա երևնափայտ էր։ Այդ փայտը, այդ գերանները, որոնք կտրվել էր, որի վրա էր պետք է Հիսուսին խաչեին, Աստված ասում է այդ զոհի հետ, երևնափայտ էլ այրեք։ Ուրեմն այդ խաչը երևնափայտից էր, որ Հիսուս վերցրեց ու գնում էր։ Մեր բոլոր մեղքերը, մեր բոլոր հանցանքները դրվեց Հիսուսի վրա։ Հիսուսի վրա դրվեց։ Եվ Հիսուս մեր հանցանքների համար ասում է զառնվեցավ։ Մեր բոլորիս մեղքը անոր վրա դրվեց։ Ինքը մեր փոխարեն անիծված եղավ եւ գրված է Սաղմոսի մեջ. անիծյալ լինի այն, որ փայտը կկախվի։ Ինքը անեծք դարձավ, որպեսզի մեզ կյանք տա Հիսուս։ Ամբողջությամբ արևելու գնաց Հիսուս։ Ամբողջությամբ սպառվելու գնաց Հիսուս։ Հիսուս մեռնելու գնաց եւ այս զոհը ու այստեղ գրված բոլոր դիտելները մեկ անգամ մեկ, հարուրեն հարուր համապատասխանում է Հիսուսի հետ կատարված դեպքերին ու դիպվածներին։ Չի կարող վրիպել, չի կարող։ Տեսեք հլը, եւ քահանան իր հանդերձները ու իր մարմինը ջրով թող լվա, ու ետքը բանակ մտնե, եւ քահանան մինչեւ իր իկուն անմաքուր պիտի լա, եւ զանիկա այրողը իր հանդերձներն ու իր մարմինը ջրով պետք է լվա եւ մինչեւ իր իկուն անմաքուր լա։ 7-րդ համարն է։ Ղուկաս 23:47-ի մեջ է գրված, Ղուկաս 23:47-ն է, տեսեք հլը։ Ղուկաս 23:47-ն է։ Եվ այսպես է գրված։ Ասում է, որ հայրապետը եղածը տեսնելով Աստծո փառք տվավ ու ասավ. իրավսնե այս մարդը արդար էր։ Ինչ էր ասում այստեղ։ Եվ զանիկա այրողը, ով այրեց, հեթանոսները, չէ, հռոմեացի զինվորները, ով այրեց, եւ զանիկա այրողը իր հանդերձներն ու իր մարմինը ջրով պետք է լվա եւ մինչեւ իր իկուն անմաքուր լինի։ Եվ ինչ ասեց հայրապետը, այդ ասում է, հայրապետը եղածը տեսնելով Աստծո փառք տվավ ու ասավ. իրավսնե այս մարդը արդար էր, արդար էր այս մարդը։ Բայց Պիլատոսը ինչ արեց։ Ձերքերը լվաց Պիլատոսը, ասեց այս մարդու այրունից ես անպարտ եմ, ասել վրա անցանք չեմ տեսնում։ Մարդու կնիկ եկավ, ասեց գիշեր երազ եմ տեսել, էսի մեծ մարգարեա, սրա դադաստանի հետ գործ ունես, մեղքի մեջ կընկնենք։ Մարդը հելավ, ասեց այս մարդու վրա անցանք չեմ տեսնում, ձերքերը լված, ասեց ես անպարտ եմ, աքուր եմ այս մարդու այրից, տարեք ինչ ուզում եք դուք արեք։ Հետո ասում է, եւ մաքուր մարդը երինջին մոխիրը պիտի հավաքի, լսում եք, եւ մաքուր մարդը երինջի մոխիրը պետք է հավաքի ու բանակեն դուրս մաքուր տեղը դնե, եւ Իսրայելի որդիներուն ժողովրդին համար պիտի պահվի մեղած համար մաքրության ջուրը լալու։ Ո՞վ էր այդ մարդը։ Մարդը Հովսեփ անունով, Հովսեփ արեմտացին, որ խորհրդական էր բարի ու արդար մարդը, ասիկանոս խորհրդին ու գործին հավանություն տված չէր։ Հրյաներուն
Արիմաթա քաղաքեն, որ ինքն ար Աստծո թագավորությանը կսպասեր, ասիկա Պիլատոսին գնաց ու Հիսուսի մարմինը խնդրեց։ Ուրեմն չեղավ, արվեց, հիմա մոխիրը մաքուր մարդը պետք է վերցնի, այդ մաքուր մարդն էլ Հովսե բարեմտացիներ։ Ու մաքուր տեղ պիտի դնի, ու մաքուր տեղը որտեղ էր, Եվզանիկա խաչեն իջեցնելով կտավով փաթաթեց ու քարե փորված գերեզմանի մեջ դրավ, ուր բնավ բանը դրված չէր։ Մաքուր էր այդ գերեզմանը, մեռել դեր չէր դրվել։ Հիսուսի մարմինը վերցրեց, տարավ այդ գերեզմանի մեջ։ Եվ այս մարդն էլ ասում է, Եվ մաքուր մարդը երինջին մոխիրը պիտի հավաքի ու բանակեն դուրս մաքուր տեղը դնե եւ Իսրայելի որդիներին ժողովրդին համար պիտի պահվի մեղած համար մաքրության ջուրը լալու։ Բայց Հովսեփ ինքն էլ մաքրվելու կարիք ուներ։ Որտեւ հետո ինչ է ասում, հետո ինչ է ասում, ասում է 10 համարը, եւ երինջի մոխիրը հավաքող իրը հանդերձները պետք է լվա, որտեւ ինքն էլ մեղավոր էր։ Մաքուր մարդը ասելով, այսինքն մեկը որ Հովսեփ արեմտացի նման հավանություն չէր տալիս այդ բանին, որ արեցին, այսինքն ինքը մաքուր էր խաչելությունից, գործ չուներ, իր կամքը, իր խորհուրդը չկար դրա մեջ, որ եկեք այս մարդուն խաչենք։ Ընդհակառակը ինքը ամեն բան անում էր, որպեսզի Հիսուսին ուզում էր ազատել, ինքը Հիսուսի հետևորդներ, թաքուն հետևորդներ ինքը, որտեղ ամաչում էր հրեաներից, որոնք կարող էին իրեն դատեին, Եվ ինքը երևի այն ժամանակ խորհրդի անդամ էր, չգիտեմ, իրանց մեջ մեծ պաշտոն ուներ, այդ պաշտոնը չկործնելու ամոթի պատճառով Հիսուսի թակուն հետևորդներ, բայց վերջում այդ մարդը ի հայտ եկավ եւ ասեց, որ Պիլատոսին անոր մարմինը տուր ինձի, Տեսեք, ինչ ասեց, Այդ մոխիրը պետք է պահվի Իսրայելի ժողովրդին համար, պիտի պահվի մեղած համար մաքրության ջուրը լալու։ Եվ ինչ էին անում, ասենք թե մարդը մեղք էր գործել, գալիս էր քանան, այդ մոխիրից վերցնում էր, հետագայում խոսամ, հոսող ջրի վրա թափում էր այդ մոխիրը, ջուրը տանում էր, ու մարդը խոստովանվում էր իր մեղքը, տեսնում ենք, որ Ջուրը ինքը Սուրբ Հոգի խորհրդապատկերն ունի, ասես ամենով ինձ հավատան ներսից կենթանի ջուրի աղբյուրներ, բայց մոխիրը Քրիստոս ինքն է, Քրիստոսի կյանքը կամ արյունը մեզ համար այսօր, որ մեզի սրբում է մեր մեղքերից։ Ուրեմն ինչ եղավ, հետագա մեղքերի համար թողություն կար, խաբություն կար։ Այսինքն ես սուրբ եմ, ես մեղք չեմ գործում, ես կատարել եմ ասողները, ամոթով պետք է մնան, իրենք էլ իրենց վարդապետներն էլ, բայց մենք տեսանք, որ Հիսուս Քրիստոսի արյունը մեզ ամեն մեղքից կսրբի, եթե խոստովանենք մեղքերնից, հավատարիմ ու արդարյանիկա, որ մեր մեղքերին թողություն կտա, եւ ոչ միայն մերին, ապա ամբողջ աշխարհին էլ, եթե աշխարհը պատրաստ է Հիսուս Քրիստոսը ընդունելու, ամբողջ աշխարհին էլ թողություն կտա Քրիստոս, ամբողջ աշխարհին կփրկի Հիսուսի արյունը, ամեն մեղքից մեզ կազատի, չկա մի մեղք, որ կարողանա մեզ բռնի, կարողանա մեզ կործանի, Հիսուսի արյունը, արյան զորությունը սքանչելի է, մեծ է, չկա հավասար, որտեղ նրա մեջ մեղք չկար, որտեղ այդ արյունը սուրբ էր, եւ Հիսուսի արյունը մեզ ամեն տեսակ մեղքերից կազատի։ Հիմա մենք տեսեք, մեր կյանքը, հոգևոր կյանքը շատ է կապված Քրիստոսի արյան հետ։ Առանց Հիսուսի արյան մեր խճմտանքը չի հանգստանա երբեք, եղբայրներ, քույրեր։ Մենք մեր խճմտանքը հանգստացնելու, մեր արեկոծվող հոգին ու բնությունը խաղաղացնելու համար մենք Քրիստոսի արյան այդ զոպայի մշտիկով, որ սրսկում էր, դրա կարիք ունենք, որպեսզի մենք մեր ներսում հանգստություն ունենանք եւ մեր խիղճը մեզ չհանդիմանի մեղքի համար ու մենք սկսենք չարչարվել։ Դրա համար մենք շատ կարիք ունենք ապաշխարելու, խոստովանվելու, որ Տեր Աստված, այո, այս բանը գիտակցաբար թե անգիտակցաբար, ինչպես որ աղոթում ենք, չէ, գիտակցաբար թե անգիտակցաբար, թողից ներես, այդ քո արյունովը ինձ սրբեք, սրբես։ Հիսուս, երբ որ տվեց տերունական ընթրիքը կերան եւ այրը, ասեց, այս արեք ինձ հիշելու համար, ուրեմն Հիսուսի արյունը ինչ է հիշեցնում մեզի,
իր արյան զորությունը իր մեծ քահանապը լինելն է հիշեցնում մեզի, թողություն, բարեխոսություն է հիշեցնում մեզի, ոչ թե Հիսուսի միայն խաչն է հիշեցնում մեզի, ապա նաև այն, որ Հիսուսի այրունը մեզ կարող է ամեն մեղքի սրբել և հիշեցնում է մեզի, ուրեմն մենք պետք է միշտ հիշենք, որ մենք Տեր ունենք, մենք Աստված ունենք, մենք մենակ չենք, երբեմն հավատացյալներ կան շատ են չարչարվում մեղքի համար, որտև Սատանան այդ մեղքի բովանդակությամբ ու խորհրդով իրենց բռնել է։ Եվ երբ որ բռնվում է Սատանայից, նայեք Սատանան էլ ավետարանի համարներով մեր վրա արձակվում, ասելով, որ սենց բան կա գրված, սենց բան կա գրված, բայց երբեք չի հիշեցնում Հիսուսին, արյունը, քավությունը, խոստովանությունը, ներելը, այս բաները չի հիշեցնում, ընդհակառակը փորձում է բանտարկել։ Եվ մենք բանտարկվում ենք, ինչպես քրիստիանոսի ճամփորդության մեջ անհուսության անդունդը ընկավ մարդը, եւ տարիներ ա պետք է այդտեղից դուրս գաս, եթե ուշքի չգաս, թե ինչ ա կատարվում։ Եվ մեզ պետք է Քրիստոսի արյան տանք գալ, Քրիստոսի արյունը մեր պահապանությունն է, Քրիստոսի արյունը մեզ Աստծո առջև ընդունելությունն է, առանց նրա արյան մեկը չի կարող նրա առջև կայնել։ Եվ որ մենք ասում ենք երկնավոր հայր ու մոտենում ենք մեր երկնավոր հորը, Հիսուսի արյան տակ ենք մեր, որ հոր բարկությունը մեղավորի վրայից վերցվում է, այդ արյունն է, որ խաղաղություն է հաստատում մեր և մեր երկնավոր հոր միջև, մեր մեղքերի համար այդ արյունն է թափվել, ինչպես որ Աբելը զոհարավ տարավ Աստծո առջև և ասեց, որ ես պիտի մեռնեի, իմ փոխարեն այս գառնուկն ա մեռե, այս գառնուկի արյան միջոցով իմ ու քո մեջ թո խաղաղություն լինի, ով Աստված։ Եվ ասպես խաղաղություն հաստատեց, հիմա մեր և մեր երկնավոր հոր միջև այդ արյունն է, որ մեզի բարեխոսում է, այդ արյունն է, որ միշտորդում է, այդ արյան զորությունն է, որ մեր երկնավոր հորը մեզ խաղաղություն ունենք, այդ արյունը վերցվի, մենք դատապարտված ենք, և նաև եկեղեցիները, որոնք արյան մասին չեն խոսում, կամ արյունը որպես կենսունակ ու կարևոր մի բան հավատացյալի կյանքում գոյություն չունի, հավատացյալը մեռած է ինքը, ինքը դատապարտված է, ինքը դատապարտված է, և Քրիստոսի արյունը մեզ այսօր պահապանն է, մեզ պաշտպանն է։ Եվ ինչպես Նարեկասին է ասում, և շատ ու շատ ուրիշ հոգևորներ ասում է, քո արյանը մեկ կաթիլը իմ բյուրավոր մեղքերը սրբեց, ուրեմն այդ արյունը այդքան զորություն, ինչպես որ մի փոքր ինֆեկշնը ամբողջ մարմինը տառապանքի մեջ է գցում, այդպես էլ Հիսուսի մեկ արյան կաթիլը ամբողջ մարդու մեղքերը, որ երբ որ նայես, ինչպես Նարեկացին է ասում, եթե կշերքի վրա դնեմ ու մյուս կողմեր մասից լեռը, իմ մեղքերս ավելի ծանրեն, ամբողջ մեր մեղքերը կսրբի, այս է Հիսուսը, Հիսուսի այրունը սա է, ուրեմն մենք վախենալու բան չունենք, դրա համար է ասում, համարձակություն ունենանք, որտեղ մտնելու, սրբություն սրբոցը, այդ համարձակությունը ով տվեց, այն օր ու կենդանի ճամփով, որ բացեց վարագույրի մեջից, որը իր մարմին այնտեղ արյունը թափվել, համարձակություն ունենանք, սուրբ տեղը մտնելու Հիսուսի արյունովը, Հիսուսի արյունը մեզ համարձակություն է, Հիսուսի արյունը ամեն արգելքները վերցնում է, և երբեմն երբ որ աղոթում եք, մի Սատանային հիշեցրեք, ասեք, որ այ Սատանա, Հիսուսի արյունը կա, Հիսուսի արյունը իմ վրա է, Հիսուսի խաչ իմ պաշտպանս է, ես գիտեմ, որ դու կաս, գիտեմ, որ կաս, քեզ չեմ թերագնահատում, դու ուժեղ ես, դու գեղեցիկ ես եղել, հիմա չգիտեմ պոզեր ունես, չեմ անում, խելացի ես դու ճարպիկ ես, բայց, դու Հիսուս չես, դու չես կարող ինձ կործանել, Հիսուսի արյունը կա, խաչը կա, Աստված կա, Աստծո որդի եմ, նախասահմանություն կա, այն ժամանակ, որ ես գոյություն ունեի, ո Սատանա, դու դեռ գոյություն չունեիր, որովհետև Աստված սկզբից մարդու ստեղծեց, հետո մնացած բաները, բայց երբ որ նյութականացրեց, մարդը ընկավ ստեղծագործության մեջ, վերջը։ Բայց Աստված իր պատկերի հնարավորությամբ մարդուն այս շատ բաղու ստեղծեց դեր, երկինք դու երկիրը գոյություն չունեին, հրեշտակները չկային, բայց երբ որ նյութականացրեց, մարդը ընկավ վերջը։ Ուրեմն Աստված ինձ շատ բաղուց է ճանաչում, գիտի,
նախասամանեց եւ Հիսուս Քրիստոս ասում է աշխարհի սկիզբեն առաջ եղած մորթված գառնուկը ինք աշխարհի սկզբից առաջ ինձ համար մորթվեց իմ փրկությունս ապահովեց իր արյունով եւ իր կյանքով դու այլևս ոչ մի բան չես կարող անես ինձ Եբրայացի թղթի մեջ եմ կարդում ձեզ 9-րդ գլուխն է 9-րդ գլխի մեջ է գրված Եբրայացի թղթի Եթե Պողոս Արաքյալն է ասում, ասում է, բայց երբ Քրիստոս եկավ, գալու բարիքներու քահանապետը ավելի մեծ ու կատարյալ եւ անձեռագործ խորանով, այսինքն անով, որ այս ստեղծվածների չէ։ Ոչ ան նոխազների եւ զվարակների արյունով եկավ, հապա իր արյունովը մեկ անգամ սրբարան մտավ, հավիտենական փրկությունը ստանալով։ Մեկ անգամ մտավ սրբարան, հավիտենական փրկությունը ստացավ Հիսուս մեզ համար։ Վասնուց եթե ցուլերու եւ նոխազներու արյունը եւ երինջին մոխիրը, տեսեք, սրսկվելով բացիալները կսրբե մարմնի մաքրության կողմանը, Այլ ոչապ ավելի Քրիստոսին արյունը, որ հավիտենական հոգի ձեռքով իր անձը անարատ պատարակ մատուցանեց, Աստծո պիտի սրբե մեր խժմտանքը, մեր ռազ գործելիս կենթանի Աստվածը պաշտելու։ Տեսնում եք ինչ արեց, եթե այդ մոխիրը մենակ այդ արտաքին մարմնի հետ էր կապված, մերը ոչ միայն արտաքին մարմնի, ապա նաև ներքին մեր ռազ գործելիս կենթանի Աստվածը պաշտելու։ Ինչ կան սխալներ, ինչ որ կա մեր մեջ, մեր խորութների մեջ, հինուխտի մեջ, ներքին խորութների մեղքերի համար ինչ զոհ կար։ Մարդու սիրտը ամեն բանից առաջ չար ու խափե պայ, ով կարող է զանիկա իմանալ, ոչ մեկ չգիտեր։ Սաղել ասում են իմ սիրտը լավ սիրտ է, ես լավ սիրտ ունեմ, ես ցանկացող մարդ եմ, հա, ցանկացող ես, ձեռը ճար ելնի գլուխը կուտես հարևանից։ Այդ բանը կա չէ, որ ոսկե ձիգնի կաբռնում։ Ասում է, ինչ ուզես կտամ, բայց կրկնակին հարևանից պիտի տամ։ Մարդը մտածում ասում է, մի աշ կհանիր։ Հարևանի երկու աշնա դուրս գալիս։ Դե կրկնակի աշ է, այդ էլ բարի մարդն է, իմացար։ Այդ ձևա։ Եվ մեր խժմտանքը մաքրեց, մեր մեջ եղած չարությունները, նախանձը, գոռոզությունը, պարտություն, իմացար, այս կյանքի աշխարհի չգիտեմ, այդ ամեն ինչը մաքրեց եւ Աստված ասեց calm down, հանգստացեք։ Այս ինչ որ ձեր մեջ բերել ակա գոյություն ունի չարիցա, այդ ձեր մեջ իմացածը խաղա, որ ձեր խաղի մեջ է մտել եւ ձեզ խափում է, այդ ունայն ցանկություններով խափված եք, ռիալիտի իսկական կյանքին նայեք, ավետարանին նայեք եւ մեր հոգին հանգստացավ ու տեսանք, որ օ՜, մեզ համար լավ ապագա կա, հավիտենական կյանքը մեր սիրտը ընդեղ կապվեց, կյանքը իրական դարձավ մեզ համար, իրական դարձավ։ Եվ Արաքյալն ասում է, որ ասում է, այսօր համար ինքը նոր ուխտին միջնորդն է, որպեսզի իր մահը առաջի ուխտի ժամանակ գործված հանցանքներու խավության համար եղած լալով հրավիրվածները հավիտենական ժառանգություն ստանան։ Քանզի ուր կտակ կա, հոն հարկավոր է, որ կտականողը մեռնի։ Եվ ասում է, գրեթե ամեն բան արյունով կմաքրվի, օրենքին նայելը, ու արյուն չթափված թողություն չկա։ Ուրեմն մեզ համար արյուն թափվեց եւ մեզ թողություն եղավ, քավություն եղավ մեզ համար։ Ուրեմն ես այստեղ ուզում եմ կանգնեմ, չեմ ուզում շարունակեմ, որովհետեւ շարունակությունը մեր խղճի խժմտանքի մասին է, թե խղճն ինչ բան է, խժմտանքը ինչ բան է, ինչա կատարում մեր մեջ հաջորդ անգամ եւ Հիսուսի արյունը, այդ մոխիրը ինչպես է մաքրում մեր խղճը։ Մենք ոնց պետք է մաքրվենք, ինչ պետք է անենք մեր հոգևոր կյանքի մեջ, կյանքի համար, որպեսզի մենք մեր հոգևոր կյանքը դառնությամբ եւ ատելությամբ եւ սատանական հանդիմանություններով սուտ լեսված չլինի, մենք ծանրանանք խաբեությունը, ապա հեշտ հոգևոր թեթև կյանք ունենանք, քանի որ մեզ համար արյուն կա, մեզ համար թողություն կա, խաբություն կա, մեզ համար միջոց կա։ Օրհնյալ լինի Հիսուսի անունը։ Օրհնյալ լինի։ Ով կա Հիսուսի նման, ով կա։ Հիմա ինչ եղավ, չէ՞, Հիսուս ոչ միայն մեր անցյալը հոգաց, ոչ միայն մեր ներկան է հոգում, ապա մեր ապագայի համար հոգացել է այլևս։ Ուրեմն այդ բանի Ժակի ասացի նման ասում է, որ
այն հոգացել է կհոգա օրերդ անցյալ ու գալիք, եթե դրած ես տիրոջ ափի մեջ ամուր ամբողջ քո հույսն ու հոգիդ, քալ է անոք հասցնի ան երկինք։ Այդպես է, անոք լինենք մեր փրկության վրայով, ոչ թե անոք լինենք հավատարիմ Աստված, որ մեզ կհասցնի երկինք։ Քիչ մնաց այս ժամանակը, եղբայրներ, քույրեր, քիչ մնաց, թե պետք է գա, պետք է թանկ, մտնենք այն հավիտենական կյանք այն խոստումներ, որ մեզ տվել է, մարդկանց համար էսի հիմարություն է, մենք գիժ ենք, ապուշ ենք, հեքիաթների ենք հավատում, բայց այնինչ, որ ավետարանն ասում է, իրականություն է դառնում, հավատացողների համար, հավատացողների համար, ամբարիշտը իր սրտի մեջ ասեց Աստված, չկա, կույրն ասում է լույս, չկա, խուլն ասում է ձայն, չկա, բայց հավատացողի համար Աստված կա, լույս կա, ձայն կա, խոսացող կա, թողություն կա, քավություն կա, արյուն կա, փրկություն կա, Երանի նրան, ով որ Հիսուսը գտավ, ամեն։ Ամեն։